Սիրելի հայրենակից, կյանքի հեռանկար ունեն այն ազգերը, որոնք ունեն պետություն. Հայոց պետությունն ու պետականությունն այսօր վտանգված են. Ազգային ժողովրդավարական բևեռը միակ քաղաքական ուժն է, որն ունի պետության փրկության և կենսունակ պետականաշինության ծրագիր և այն իրականացնելու ներուժ։ Բևեռը միակն է, միակն է։ Սակայն գաղափարն իրականություն դարձնելու համար անհրաժեշտ է ձեզանից յուրաքանչյուրին ներդրումն այս սրբազան գործում։ Հայաստանի փրկության աշխատանքներին քո մասնակցությունն ապահովելու համար հուլիսի 17-ին անցկացվում է Թելեթոն դրամահավաք։ Մասնակցիր ազգային ժողովրդավարական բևեռի, Հայաստանը փրկելու և կառուցելու ճանապարհային քարտեզի կենսունակությամբ օժտելու։ Մասնակցիր այս դրամահավաքին և քո ավանդը ներդրիր պետականաշինության գործին։